ներքին շարունակում է երևս մնալ սեյվնիջի տարածքում։ Ես նախ առաջարկում եմ մի փոքր ավելի այս նյարդային վիճակից դուրս գանք եւ հասկանանք, որ բանակցությունները ընդառում են եւ այնուամենայնիվ այս փուլում դեռևս վերջնական արդյունքներ չունենք։ Ես համոզված եմ, որ այս կամ այն կերպ հանգուցալուծման մենք հասնելու ենք, որովհետեւ սա շատ հստակ է, որ ադրբեջանական զինված ուժերը անցել են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը եւ մենք միանշանակ ցանկանում ենք խաղաղ ձևով հանգուցալուծել իրավիճակը եւ պատրաստ ենք հանգիստ եւ հանդարտ ռեժիմով քննարկումներ իրականացնելու, բայց եւ այնպես նաեւ պետք է պատրաստ լինենք հնարավոր վատ զարգացումների եւ նաեւ պատրաստ լինենք մեր սուվերեն տարածքի, ինքնիշխան տարածքի պաշտպանությանը եւ նաեւ նման վատ սցենարի դեպքում ակնկալում ենք մեր դաշնակիցների աջակցությունը։ Բայց ես հուսով եմ, որ մենք որևէ վատ սցենարներ չենք ունենա այստեղ եւ բանակցությունների միջոցով բոլոր հարցերը շնորհակալություն։ Ես հարցին եմ պատասխանում։ Հանգիստ էլի, մի քիչ հանգիստ, ժողովուրդ ջան, ի՞նչ բաց սցենարի մասին։ Ուրեմն ադրբեջանական կողմը ցույց է տալիս քարտեզներ, որոնք որ անհայտ ծագման են եւ որևէ աղերսություն են իրականության հետ, եւ փաստացի կարելի ասել այդ քարտեզների հիմքով են նրանց սահմանապահ զորքերը առաջ եկել, բայց այնուամենայնիվ ադրբեջանական կողմը համենայն դեպս հաստատում է խաղաղ կարգավորման իր ուղղված իր ջանքերը եւ ըստ իրենք որևէ քայլ չեն ձեռնարկում եւ չեն ուզում ձեռնարկել հետագա լարումն իր ավելի խորացնելու համար, բայց ես նորից կրկնում եմ, որ մենք պատրաստ ենք բոլոր հնարավոր սցենարներին եւ երեկվա անվտանգության խորհրդի նիստը եւ մեր դիմումը ՀԱՊԿ-ին նմանատիպ սցենարների հնարավոր զարգացման կանխարգելման մեխանիզմներ կներեք շատ հստակ, այո, ճգնաժամի կառավարման կետով ենք դիմել հետագա հնարավոր խորացումից խուսափելու եւ այդ խորացումը կանխելու համար։ Շնորհակ չէ, այն խորացել է ճգնաժամին, ոչ որ ոչ մի սինիկի այլ բաղթենիսի կողմից, պարոն Ավինյան։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր իրավիճակին շատ կարևոր է ադեկվատ ռեակցիա տալ եւ մի փոքր, այսպես ասած, նաեւ չչափազանցնել իրողություն։ Ժողովուրդ ջան, կթողեք ավարտեմ խոսքս։ Ես կարծում եմ, յուրաքանչյուր իրավիճակին մեր մոտեցումը եւ մեր արձագանքը պետք է լինի համարժեք։ Մենք մինչ այս պահը մեր գործողություններում եղել ենք միանշանակ համարժեք։ Շնորհակալություն, Նիկա Փիկեն։ Իսկ մենք ասել ենք, հաստատություն ստացվում է, որ իրանք օրինական քարտեզներում է, ինչի՞ է սա գրում։ Կարո՞ղ եք ասել, այսինքն միայն սա է անօրինական, որտեղ ոչ ակադեմիկ հատվածում է, շուտով են օրինական եկել են իրենց։ Պարոն Ավինյան, գոնե կարո՞ղ եք հաստատել, պաշտոնապես դիմումն ուղարկվել է ՀԱՊԿ-ին, թե՞ որ։ Այո, հաստատական։ Այո, ինչ ընթացակա։ Երորդիա ժամկետ կա, հարգելի գործակալներ, ընթացակը պաշտպանության նախարարությունը, նախարարությունը տեղյակ կպահեմ ձեզ պաշտոնապես։ Ձեզ համար վտանգը տեսանելի չէ, պարոն Ավինյան։ Եվ այս ամենից հետո չեք պատրաստվում արդյոք հեռանալ։ Ի վերջո դուք ինչպես եք անվտանգություն ապահովել։ Այսօր վերիշենում հարցումներ են կարել, ասել են, որ սա թույլ կառավարության հետևանք դա։ Զորք չկա, չկա կայուն բանակ։ Դե դուք եթե հարցումներ եք արել, միանշանակ ճիշտ եք։ Միանշանակ ճիշտ եք։ Իսկ չեք պատրաստվում հասարակական ներկայացնել այս ամենից հետո։